Ֆորտունայի եթերում լրատվության ժամը սամոլորակի գլխավոր թողարկումն է, բարև ձեզ։ Եվ այսպես աշխատանքային խորհրդակցություն լորում արսպետարն ու մորակարքային բոլոր հարցերի մասին կխոսի Անահիտ Կարապետյանը։ Օրակարգային առաջին հարցերից մեկը լորի Արցախանց նախմբի ներկայացուցիչները ներկայացրեցին մարսպետի տեղակալ Արսեն Դարփինյանը եւ աշխատակազմի ղեկավարի տեղակալ Վալերի Խաչատրյանը խոսեցին նախորդ չափած լորի Արցախանց նախմբի մարտակերտի վարչական շրջան կատարած IT մանրամասներից։ Նրանք տեղեկացրեցին, որ սնունդ, վառարաններ, լապտերներ եւ առաջին անհրաժեշտության պարագաներ են տեղափոխել ու հանձնել մարտակերտի զորամասին։ Արթուր Նալբանդյանը կրթության, մշակույթի եւ սպորտի վարչությանը հանձնարարել ճշտել Արցախից տեղահանված ընտանիքներում նախադպրոց ական տարիքի եւ դպրոցահասակ երեխաների թիվը եւ արագ կերպով լուծել նրանց հանրակրթական դպրոցներում եւ մանկապարտեզներում տեղավորման խնդիրը։ Մարսպետը նշեց, որ աջակցությունները պարբերական բնույթ են կրելու։ Մեր խնդիրը նա է, որ երեխաները ժամանակավորապես գոնե այս կրթության process-ից դուրս չմնան, որովհետեւ իրոք ծնողներ կան, ովքեր հետաքրքրված են, երեխաներ կան, ովքեր այս առանձին էլ էս մի ամիսը անիմաս փորձեցին։ Դրա համար, որպեսզի process-ից դուրս չմնան, հետո եթե կարիք կլինի փաստաթղթավորելու, մենք դրանով էլ կզբաղվենք, եթե դրա կարիք խիստ կլինի, բայց ավելի շատ հակված ենք, որ այդ ընտանիքները հետ վերադառնան իրենց նախկին բնակավայրը։ Հաջորդիվ խոսվեց Շուշիի ազատագրման եւ մեծ հայրենականում տարածած թանանկին նվիրված միջոցառումներից, տրվեցին համապատասխան հանձնարարականներ։ Լսվեց նաեւ Լոռու մարզի փրկարական վարչության պետի տեղակալ ճգնաժամային կառավարման կենտրոնի պետ Արթուր Չատինյանի տեղեկատվությունը նախորդ շաբաթվա ընթացքում մարզի տարածքում գրանցված 10 արտակարգ դեպքերի վերաբերյալ, որոնցից 3-ը հրդեհի դեպք է, 1-ը ճանապարհատրանսպորտային պատահար, 1 տուժածով 1 թունավորման, 1 տուժածով եւ 5 դեպքում տարաբնույթ օգնություն է ցուցաբերվել քաղաքացիներին։ Ստորաբաժանումների պետերը ներկայացրին ընթացիկ աշխատանքները, հանդես եկան նաև առաջարկություններով։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Մարտակերտից Վանաձոր տեղափոխված կինը լույս աշխարհ է բերել փոքրիկի, որին աջակցել է լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը։ Վերջինս խոստացել է նաև մշտապես ուշադրության կենտրոնում պահել ընտանիքը։ Մանրամասները Անահիտ Կարապետյանի տեսանյութում։ Քսաննամյա Լիանան բնիկ մարտունեցի է, ամուսնացել է զինվորականի հետ եւ ապրում էին Լեռնային Ղարաբաղի Մարտակերտ քաղաքում, մինչ Ղարաբաղ-ադրբեջանական շփման գծի լարվածությունը։ Լիանան 3 շաբաթ առաջ է Վանաձոր տեղափոխվել ապրիլի 30-ին, Վանաձորում ծնված երկու փոքրիկներից մեկը Մարիան, ով զինվորական ընտանիքի երկրորդ բալիկն է, արդեն հասցրել է հանդիպել զինվորական հորը։ Հայրը տեսել է, անակնկալ արել, հոսպիտալը մայղել, ճիշտն ասած, կարերը ուրախ ինքնային վիրահատել։ Կարերը վրեն էր, եկել հասելա, գիշերվա ժամը 4-ի մեկ էլ տեսա մտավ, անչափ ուրախացանք աննկարագրելի անբացատրելի մի պահը։ Փոքրիկը լույս աշխարհ է եկել 3 կիլոգրամ, 300 գրամ քաշով եւ 53 սանտիմետր հասակով, եւ մայրը եւ փոքրիկը առողջական որևէ խնդիր չունեն։ Երկուսի վիճակը բավարարան, այսօր մենք պատրաստվում ենք երկուսն էլ դուրս գրմանել։ Ապրիլյան օրերի մասին հիշելիս ուզմունքը մի կերպ է թաքցնում Լիանան, գլխավորը, որ յուրաքանչյուր փոքրիկ խաղաղ երկնքի տակ ծնվի ու մեծանա։ Ձեր ցանկացած խնդիրը ամենափոքրից մինչեւ ամենամեծ, որը մեր հյալուրությունների մեր իրավացության դիմումա։ Մենք պատրաստ ենք ցանկացած հարցերի կողքին։ Լոռու մարզպետի կողմից դրամական աջակցություն ընտանիքին եւ նվերներ փոքրիկ Մարիային մարզպետի օգնական Տիգրան Նևինյանն էլ փոխանցում է Արթուր Նալբանդյանի պատրաստակամությունը ընտանիքի կողքին լինելու եւ ցանկացած հարցում ձեռք մեկնելուն։ Անահիտ Կարապետյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Հիմա X փառատոնի մասին, այն նպատակ ունի բացահայտել լավագույններին, փառատոնի ներկայացուցիչները անձամբ են եկել ու մարզկենտրոն Վանաձորում դիտել դդմուշիկի արկածները մանկական ներկայացումը։ Այն արդեն քանիցս բեմադրվում է Վանաձորի տիկնիկային թատրոնում։ Հյուրերի տպավորությունների մասին կխոսի Անի Հարությունյանը։
Մարզկենտրոնի փոքրիկները եւս մեկ հնարավորություն ունեցան դիտելու դդմուշիկի արկածները մանկական տիկնիկային ներկայացումը, սակայն ներկայացումն այս անգամ միայն փոքրիկների համար չէր։ Դահլիճում փոքրիկների հետ միասին ներկայացումը դիտելու են եկել X թատերական փառատոնի ժյուրիի անդամներն, ովքեր շրջում են հանրապետության քաղաքներով, դիտում ներկայացումներ, քննարկում եւ լավագույն ներկայացումները արժանացնում մրցանակների։ Այսի նպատակը X փառատոնի շրջանակներում ասել, որ իրոք այցելությունն է, Գյումրում եղավ, այստեղ շրջում ենք, նայում ենք, քննարկումներ ենք անում, բավականին հաջողված ներկայացում էր, ես կասեի, ընդունելի երեխաների կողմից զգացվեց, որ բավականին այդպես խանդավառություն եղավ, երևաց, որ լավ խումբ է աշխատել եւ ներկայանալի ներկայացում էր իմ կարծիքով։ X փառատոնի ժյուրիի անդամների հետ վանաձորում էին լրագրողներ, դերասաններ, թատերական գործիչներ, ովքեր բարձր գնահատեցին Մարզկենտրոնի տիկնիկային թատրոնի աշխատանքը։ Այստեղ կան շատ ուղղակի հրաշալի ներկայացումներ, եւ ես հիանում եմ ամբողջ ազնակազմով թատրոնի, որ այսպես անձնանվեր աշխատում է, եւ նախորդ ներկայացումներ շատ լավ է, երեք հոզուկներն էին շատ այսպես դրայվով արված ներկայացումներ, եւ սա է շատ հաջող, շատ այսպես ճաշակով, գունեղ, լավ երաժշտական ձևավորումով։ Եթե ամեն ինչ հնարավոր լիներ խոսքերով փոխանցել, ապա թատրոնը, կինոն, երաժշտությունը կարծում չէին լինի։ Ընդհանրապես արվեստը չի սիրում երկրաչափական ձևերից մեկը՝ տափակ։ Բայց սա է տրված Աստծո շնորը, որով հարատևում է պատմությունը, որով մարդը հույս է կապում։ Մշակույթն է, որ բոլոր ժամանակների համար գոյություն ունի ու սերը մատուցում մարդկությանը։ Տիկնիկային թատրոնը հյուրընկալել էր նաև դդմուշիկի արկածները ստեղծագործության հեղինակին։ 15-ից ավելի հեքիաթների հեղինակը պատմեց դդմուշիկի արկածները հեքիաթի ստեղծման պատմությունը։ Գաղափարը հիմնական, որ խաբելը լավ բան չի։ Դդմուշիկն էլ ասում, ես գիտեմ, որ սխալ արեցի, բայց հեքիաթը, ինչ ասեմ, խաբելը լավ բան չի, երեխան թող խաբել չսովորի։ Օրեր անց փառատոնը կմոտենա իր տրամաբանական ավարտին եւ հայտնի կդառնան հաղթող ներկայացումների անունները։ Անի Հարությունյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Ծառատունք Լեռնահովիտ համայնքին հարակից հատվածում նախաձեռնողը Տաշիրի անտարտտեսությունն է, գլխավոր խնդիրն այն է, որ տնգինները հետագայում խնամվեն։ Այս հարցում եւս նախաձեռնող կողմը խոստանում է լուրջ ներգրավվածություն ունենալ։ Կարևոր է նաեւ բնակիչների ակտիվությունը։ Առավել մանրամասն տեսանյութում։ Տաշիրի անտարտտեսության եւ Հայ անտար պետական ոչ առևտրային կազմակերպության համատեղ միջոցներով, ինչպես նաեւ պատգամավոր Կարեն Կարապետյանի օժանդակությամբ Տաշիրի անտարտտեսության տարածքում, մասնավորապես Լեռնահովիտ համայնքի հարակից հատվածում 4 տեսակի 1400 ծառ տնկվեց։ Տաշիրի անտարտտեսությունը հետևողական է լինելու այս տնկիների հետագա խնամմանը, պահպանմանը, ինչպես նաեւ կխնդրեմ մեր բնակչությանը նույնպես այդ բարի գործին իրենց մասնակցությունը ունենան, տնկիների հետագա խնամքին հետևողական լինեն։ Ծառատունքին իրենց մասնակցությունը ունեցան ոչ միայն Տաշիրի անտարտտեսության աշխատակիցները, այլ նաև Լեռնահովիտ համայնքի բնակիչները, հույսով, որ հետագայում յուղի տարածքում խնամված եւ գեղեցիկ այգի կունենան։ Խնդրում ենք մեր ազգաբնակիչներին, որ ուշադիր լինեն այս բաների համար, ծառնեն տնգիների համար, որ պահենք, պահպանենք, մինչև գոյնը մի աջելը, հետո նոր տնանք ինչ կանի։ Ծառերի հետագա խնամքով կզբաղվի Տաշիրի անտարտտեսությունը։ Անի Հարությունյան, Ռոբերտ Աբրահամյան, Մոլորակ։ Այլ թեմա, Կարապետյանների ընտանիքի կողմից շարունակվում են աջակցություն ստանալ զոհված ինձարայողների եւ քաղաքացիական զոհերի ընտանիքները։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի գրասենյակի ղեկավարը այցելությունների շարքը շարունակել է Շիրակի մարզում։ Մանրամասները Շիրակի հանրային հեռուստաընկերության մեր գործընկերների տեսանյութում։
Կիսատ մնացած ճակատագրեր, լուսանկարներ դարձած զինվորներ, նրանք արդեն պատմություն են, հայոց պատմության հերոսական էջերը համալրած հայ քաջեր։ Լինել ապրիլյան պատերազմում զոհված հերոսների ընտանիքի կողքին, լսել պատմությունները մեր օրյա հերոսների մասին, հանդիպել և խոսել նրանց ծնողների հետ։ Տաշիր բարեգործական հիմնադրամի ներկայացուցիչները նաև ցանկություն ունեն աջակցել այս ընտանիքներին։ Բոլորս երանելի հասկանում ենք, որ այդ օգնությունը սպոպանք չէ, մղիտարություն չէ, զինվորների տնողներին, կանանց, երեխաներին, այս պահին շատ դժվար է մղիտարել։ Ճիշտ է, ցավը նաև բոլորին է, բայց յուրաքանչյուր ընտանիքն իր ցավն ունի։ Դիմ առաքելությունն է կարապետյանների ընտանիքի հանձնարարությամբ առաջին հերթին կարապետյանների ցավակցությունը խոնարհումը փոխանցել ընտանիքներին և հանձնել այն գումարը, որը նաև նպատակ ունի, հաշվանելով, որ այս ընտանիքները կորցրել են կամ իրենց հիմնական կերակրողին, կամ հիմնական աշխատող ձեռքը, կամ են երիտասարդներին, որոնց սպասում էին, որ պիտի վերադառնան նաև օջախ առավել շենացնելու, օջախը ոտքի կանգնեցնելու։ Այն գարունը, որ համալրելու էր ավակ լեյտենանտ Հրաչ Գալստյանի ընտանիքը, խլեց նրան։ Հերոսի մահով ընկած հայրիկին դեռ չծնված փոքրիկը լույս աշխարհ գալուն պես կսկսի ծանոթանալ լուսանկարներով ու նրա մասին պատմություններով։ Հերոս Գյումրեցու ապակա երեխան այն ուժն է, որը ստիպում է ապրել ու պայքարել։ Գոնե առաջնեկին տեսներ, շատ փափագ։ Այս բրիտի մանամ հանուն է վիլխի համար։ Ընդամենը մեկ ամիս առաջ ավակ լեյտենանտ Մերուժան Ստեփանյանը ծրագրում էր ամուսնանալ, նշանածը Շուշիից էր, երջանիկ էր ուրախ անսաման, այսօր կյանքն այս ընտանիքում գլխի վայր շուր է եկել։ Գարուն Աբգարյանների տուն մենակ եկավ, նրանց զինվոր որդին Տիգրանը ևս ապրիլյան քարորյա պատերազմում նահատակվեց հանուն հայրենիքի, թշնամու 4 տան խոցած 20-ամյա որդուն սակայն շարունակում են սպասել։ Ես էլ չեմ ավելա, ամեն գիշեր իրա հետ եմ, ու այդ կրվի մոմենտները ամեն առավոտ գիշերն էր այս մեջը, ես էլ որ տանգիստ եմ եղել, պատկերացնեմ է տանգի մեջ ու ուսենք իրա հետ կրվին կա, թուրքի դեմ, ու ինքը չեշտար, մեկները չեշտար, այնտեղ ես չէ դի, մեկը մերներ է թուրքի դեմը, այդ ռոպե եմ դի պաշտպաներ։ Քաջի մահով ընկած ռուսաստանաբնակ 20-ամյա Գևորգ Վարդանյանը Հայաստան էր վերադարձել հայոց բանակում ծառայելու նպատակով։ Թալիշի բարձունքներում հերոսաբար անմահացավ նաև 19-ամյա Վիկտոր Յուզիխովիչը։ Յուրաքանչյուրի մասին խոսելիս Սպոպանկի խոսքերը դառնում են դատարկ ու դեռ բառեր չդարձած ասեղի նման ծակում են կոկորտը։ Քաջ որդուն իր կամքով և մեծ սրտով չի զիջում մայրը։ Ասում է, անդադար մտածում է սամանին կանգնած զինվորների և նրանց ընտանիքների մասին, հիմա նրանք շատ անհանգիստ են։ Երկու անգամ ետ են թավել, ինքը երկու ոտիս վիրավոր եղել, երկուսի գիշերն ու մահացել են, պոհին տվետքը, վիրավոր, երկու ոտիս վիրավոր չէր են կանգել է, երջը տեսեն եղել, երեի տեսնարյադ ընգել է թավել է, տարստը կերում։ Փոխգնդապետ Ալեքսան Արաքելյանի սիրտն Արցախում էր, ուր տեղափոխվել էր ընտանիքի հետ։ Ջեբրայելի երկայնքով ընթացող խուշկու մարտերում փոխգնդապետ Ալեքսան Արաքելյանը մարտնչեց հերոսաբար։ Իմ տղես թողերնի վերջի զովածը, վերջի հերոսը թողերնի, միմիայն թողերնի խաղաղություն, ես փողերն էլ որ օգտագործվի միայն խաղաղության համար օգտագործվի, ոչ թե որբերի համար օգտագործվի, հանուն մեր Արցախի ու Հայաստանի Հանրապետության համար միմիայն խաղաղություն։ Ես, որպես իմ տղես, ճիշտ է կործրել եմ, ես գանձ եմ կործրել, ես հետ չեմ բերել, բայց ձեր մեջն էլ ես հպարտեմ, որ այսպես որդեմ դաստիարակել։ Ինքը գնաց, բայց հետը մեր 50-ադե թուրս ճարտեց ու թապեց վար։
Միշտ ճշտամին բացահայտ լայնածավալ հարցակման կանցներ ապրիլի 1-ին մահացու հրազենային վիրավորում ստացավ 20-ամյա Վլադիմիր Մելքոնյանը, երբ Վլադիմիրը զորակոչվեց բանակ, եղբայրը ևս ծառայության մեջ էր, այդպես էլ չհանդիպեցին։ Ազատամարտիկի ընտանիքում ծնված 23-ամյա ավագ լեյտենանտ Աշոտ Շահպայզյանը կրում էր Շուշիի ազատագրման համար մղված պայքարում զոհված հերոս Հորիխ Պորանունը։ Ասում էր, եթե զինվորական, ուրեմն առաջին գծում։ Նա այն 18 անհետ կորածների մեջ էր, որոնց մարմինները հայկական կողմին հանձնվեցին կարմիր խաչի միջոցով։ Ջեբրայելում հրոսաբար զոհված Վարդան Թադևոսյանի հարազատները, ծնողները, եղբայրը, եղբորկինը շարունակում են ծառայել հայրենիքին, դիրքերում են, իսկ նրան չապահաս երկու փոքրիկները դեռ չեն գիտակցում, որ հայրն այլևս չկա։ Միշտ եղել է ամեն, ասենք, ցանկացած գործողությանը առաջին ինքը գնացող, իմ խոսքերս չէ, իրա հենց մարդական ընկերները պատմել են։ 20-ամյա սերժանտ Արման Անդրեասյանը զորացրվելուց հետո նպատակադրվել էր զինվորական կրթություն ստանալ և սպա դառնալ։ «Որտիս կա, մեզ հետ է», ասում է հերոսի հայրը, ցույց տալով Արմանի լուսանկարները և թերթելով հիշողության էջերը։ «Ես կորս չեմ ունեցել։ Մա իմ երեխես իմ կողքիս հետ է, իմ ժողովրդիս հետ է, իմ գյուղացուս, իմ հայ ազգիս հետ է, որովհետև ինքը ոչ փախ է, ոչ չէ փախ»։ Արգիշտի Գաբոյան, 23-ամյա կապիտանի վերադարձին սպասում էին հույսով։ Նա անհետ կորած վերջին զինվորական էր ու մասին երկար ժամանակ հնարավոր չէր հստակ տեղեկատվություն ստանալ։ Սպասման անցնող ամեն օրը և հույս էր բերում և հուսահատություն, տղան սակայն տուն չդարձավ։ Նրանց ընտանիքների անդամները գիտակցորեն ընկալել են կատարվածը, սրտի թելադրանքը, սակայն այլ է։ Բոլորին ընդհանուր երկու ապրում է համախմբում՝ անամոք վիշտ ու հավերժական սպասումը։ Վանաձորի քաղաքապետարանը հարթակ տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտով հետաքրքրված անձանց համար, պատմում է Հերմինե Յավրյանը։ Վանաձորի քաղաքապետարանի շենքը մի քանի ժամով վերածվեց տեխնոլոգիական համալիրի, այստեղ էր հավաքվել ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամի տեխնոլոգիական ծրագրերի մասնակիցացող Վանաձորի ու Գյումրու տեխնոլոգիական կենտրոնների ուսանողություն ու դասախոսական կազմը։ Այժմ սերտ համագործակցություն ենք սկսում քաղաքապետարանի հետ և շատ ոգևորիչ էր նաև քաղաքապետի այսպես մոտիվացնելը այս ծրագրի շրջանակներում, որ այո, իրոք Վանաձորը ունի էլի մարդկային հումքի վրա այդ ներուժը օգտագործելու կարիք, կա մարդկային ուղեղ, բնական հումք, որի վրա ճիշտ ներդրում կատարելու միջոցով մենք պատրաստ ենք բիզնեսներին ուղղորդել դեպի լոռու մարս, ոչ թե բարերարություն կամ աջակցություն անելու, այլ շատ մեծ ամբիցիայով իրենց բիզնեսների համար լուծում գտնելու տարածաշրջան որպես։ Մենք այսօր փորձեցինք ևս մի առիթ ստեղծել, որպեսզի Վանաձորի և Գյումրի երիտասարդները շփվեն։ Այս ամենը Վանաձորի քաղաքապետ պարոն Սամվել Դավթյանի ուշադրության տակ է, բավականին շատ հանդիպումներ ենք կազմակերպում, բավականին շատ ծրագրեր կան արդեն իր նախաձեռնությամբ, հիմա փորձել ենք կյանքի կոչել, փորձել ենք բոլորս մի համուր ուժերով փայփայել, անել ամեն ինչ, որպեսզի Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնը միմիայն զարգացում ապրի։ Ասեմ, որ Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնը հիմք է հանդիսանալու այլ նմանատիպ պրոյեկտների։ Միջոցառումը պարունակում էր երկու կոմպոնենտ՝ սեմինար քննարկում ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամի ղեկավարի հետ և ինտելեկտուալ խաղ մրցույթ։ Վանաձորի համար մեզ պետք էր ուղղակի հասկանալ, թե իրականում զուտ շահառուները ինչպիսի ճանապարհ են անցել, ինչպիսի առաջարկություններ ունեն և ինչպես են տեսնում իրենց ապագան։ Երկրորդը մեր ծրագրերով և մեր փորձով ենք ուզում կիսվել, որովհետև մարդիկ չեն կարող իզոլացված մնալ և ընդամենը դասերի մասնակցել, չիմանալ, թե կուզ իրենց քաղաքում կամ երկրում ինչ է կատարվում։ 250 շահառու, 1200 մասնագետ և 5000 ժամ դասընթաց տեղեկատվական տեխնոլոգիաների, գործարարության և մուլտիմեդիայի ոլորտում։ Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնի կայացման գործընթացը շարունակվում է, իսկ մինչ այս պահը ստացած գիտելիքները ուսանողներն ամփոփեցին ինչ որտեղ երբ խաղում։ Մեր կառավարական խնդիրներից մեկը, ուրեմն, Վանաձորում բիզնես ինովացիոն միջավայր ստեղծելն է և դրա համար բոլոր բավարար պայմանները, մասնագետների կրիտիկական զանգված, մտածելակերպի փոփոխություն, որը իհարկե դեռևս վաղ է խոսել, բայց այդ ուղղությամբ ևս գործընթաց է գնում։
Ընկերություններն ու բիզնեսները գնահատում են ոչ միայն տեխնիկական գիտելիքները, այլ նաև թիմային աշխատանքը եւ մարդկային որակները, որոնք դրսեւորվեցին նաև ինտելեկտուալ խաղում։ Մրցանակային երյակը 9 միավորով գլխավորեց NextStep թիմը, երկրորդ տեղը զբաղեցրեց Seven, իսկ երրորդը IT One թիմը։ Բոլոր թիմերը ստացան մասնակցության վկայականներ, իսկ հաղթողները նաև արժանացան պարգևների։ Հերմինե Յավրյան, Արայն Ավաքյան, Մոլորակ։ Գարեջրատուն, որը նշում է գործունեության 5-ամյակ, այս կապակցությամբ տարածքը նոր տեսք ու շունչ է ստացել, իսկ տոնական օրը առանձնացել է նաև հյուրասիրությամբ։ Վաչե Մատինյանն է շարունակում։ 5 տարի առաջ ընկերները որոշեցին գարեջրատուն բացել եւ վանաձորցիներին հասանելի դարձնել որակյալ եւ թարմ գարեջուր։ Այսօր արդեն գարեջրատունը նշում է 5-ամյակը։ Տարեդարձի արդիվ գարեջրատան տնօրենությունը հյուրասիրություններ կազմակերպել հանցորդների համար։ Տնօրեններից մեկը Լևոն Լամբարյանը նշեց, որ տարեդարձի հետ համընկել է նաեւ գարեջրատան վերանորոգումը եւ երկու իրադարձությունները նշում են միասին։ Այսօր լրանում է մեր գարեջրատան 5-րդ տարին, որի կապակցությամբ մենք վերանորոգել ենք մեր գարեջրատունը։ Եվ դրա արդյունքում կազմակերպել ենք հյուրասիրություն։ Լևոն Լամբարյանը նշեց, որ գարեջրատան բացելու միտքը ընկերների մոտ առաջացել է գարեջրի սեղանի մոտ, որից հետո համախմբվեցին եւ ստեղծեցին այն։ Վանաձորում չկա նման որակյալ տիպի գարեջրատուն, եւ մենք փորձեցինք մեր համակարգացիներին մատուցել որակյալ գարեջուր։ Գարեջրատան տնօրինությունը վստահեցնում է, որ այստեղ միայն թարմ ու սառը գարեջուր է, որը ամենակարևորն է հաճախորդի համար։ Բացի գարեջրից, հաճախորդները կարող են օգտվել գարեջրի համար նախատեսված բոլոր նախուտեստերից։ Բացի թարմ գարեջուրը, մենք մեր գարեջրատանը պատրաստում ենք խեսքետին, որը կատարվում է մեր կողմից անվճար, եւ ունենք լայն տեսականի ցկներ։ Լևոն Լամբարյանը բոլորին հրավիրում է իրենց գարեջրատուն գնահատելու իսկական թարմ ու որակյալ գարեջրի տեսականին։ Վաչե Մատինյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Հիմա առաջարկում եմ դիտել 911-ի այսօրվա օրագիրը։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք գտնվում ենք Լոռու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնում, մարզում գրանցված արտակարգ դեպքերի մասին կխոսենք 911 ավագ հրահանգիչ Սուրեն Մարանդյանի հետ։ Խնդրեմ ներկայացրեք, ինչ դեպքեր են գրանցվել։ Բարև ձեզ։ Օրվա ընթացքում ունեցել ենք մոտ 200-ին մոտ զանգեր, հիմնականում տեղեկատվական բնույթի են, կապված եղանակի հետ, այլ բնույթի դեպքեր պատահարներ չենք ունեցել։ Եղանակային փոփոխությունների մասին ինչ կասեք։ Ըստ Հայհիդրոմետերի տվյալների սպասվում են նորից տեղումներ, կապված տեղումների հետ հնարավոր է գետերի հունների բարձրացումներ, կցանկանային նախազգուշացնել առավել եւս գետամերձ շրջանների բնակիչներին լինել ուշադիր, գետերի վարորդներ հնարավոր է լինեն։ Լավ, շնորհակալություն։ 911 օրագրի համար այսօր այսքանը։ Այսքան այս թողարկման համար, մնացեք խաղաղությամբ և շարունակեք դիտել Ֆորտունա առայժմ։